չունենք մոտենալու, մենք մեր այդպես բազմաթիվ ակցիաներ ենք արել, բայց մենք ստաբ չենք արել, ուզում ենք սկսած չենք, Չարենցրան մուտքի մոտ, Գանգեր տղայի բանում, ուզում ենք արել ստաբ չենք, հիմա այդ պահինով կգա ու չգնա մեր կողքով, մենք չգիտենք, ամեն դեպս եթե պետական պաշտոնաները անցնեն, ավելի լավ էլի, մենք ավելի մենք մեր պահանջը ավելի լավ. Այսինքն խնդիր չեք դրել մոտենալ, ներկայացնել չարենցրանցիների խնդիրը անցնել։ Դե եթե ցանկացած պաշտոնյա որ տեսնենք, հնարավորություն ունենք մենք մոտենալ։ Փորձեք իհարկե, ոչ թե չենք ուզում, եթե թույլ չեն տա, դա մենք ուրեմն արդյունքով եթե վիդեո եք անելու, ասենք որ չարենցրանցիները պատրաստվում են, ամսի 5-ին են ստանում մենք, որ չարենցրանցիները ոչ որ մեր դիմում էին, օր ասեք, ժամ ասեք, մենք ասում ենք իրակ 5-ին օգոստոսի 5-ին ժամը 3-ին մենք սկսել ենք նստածությաններ, թող պատրաստվում են մեր հետ, թող մոտենան Գանգեր տղա, թող ու միջով կարող ենք օգտակարել։ Ասացիք, որ այսօր էլի համայնքների ներկայացիչները ներկա եղել, հնարավոր համարում եք, որ իրենք նույնպես միանան ձեր ակցիաներին։ Մենք արդեն տարբերակ ենք քննարկում, ոչ թե միանան, այլ կոտայքի մարդով, եթե այսօր մենք չարենցավանով ենք ծրագրություն հավաքել, միգուցե այդ ամբողջ պրոցեսը կոտայքի մարդով, մեր փորձը տարածել կոտայքի մնացած ծրագրությունների, Աբովյան, Երգար, Աջան, Գիրավալյան։ Օպտիմալացում եղավ համայնքի լացում, էլի։ Այդ ինքը գրած է երկրի մեջ